Քննարկում ենք հարց համար 13-ը Եվրասիական տնտեսական միության մասին 2014 թվականի մայիսի 29-ի պայմանագրի միանալու մասին, 2014 թվականի հոկտեմբերի 10-ի պայմանագրում փոփոխություն կատարելու մասին արձանագրության ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցազեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է այն արձանագրությանը, որով մենք փոփոխություն ենք կատարում միանալու պայմանագրին, որը ենթադրում էր 15 թվականից մինչև 2000 թվականը 930 ապրանքների գծով մաքսային արտոնությանը։ 19 թվականի դեկտեմբերին վարչապետը պայմանավորվածություն ձեռք բերեց ԵԱՏՄ մնացած երկրների ղեկավարների հետ արտոնությունը մի զգալի չափով ապրանքների գծով երկարացնելու մինչև 20 թվականի վերջ, դրանից հետո մենք քննարկեցինք, բանակցեցինք հավելվածները և ի վերջո եկանք համաձայնության, որ Հայաստանի համար թվով 647 ապրանքների մասով արտոնությունը կերկարաձգվի մինչև այս տարվա վերջ։ Հիմա այդ հավելվածների հետ կապված բանակցությունները նույնպես ամփոփված են, երկրներում իրականացվում են ներպետական համաձայնեցման և ստորագրման գործընթացներ, նույն առաջարկում են, որպեսզի մենք իրականացնենք և այդ արտոնությունը ստանանք։ Մեր գնահատականով մոտավորապես տատանումը 2-3% է, տնտեսության համար կախված նայց թե որ պահից ուժի մեջ կմտնի առնվազն $30 միլիոն հավելյալ ռեսուրսակոյանում, այսինքն այդքան պակաս մաքսատուրք կվճարեն։ Ապրանքները երևի գիտեք, մասնավորապես միս, կարակ, թանկարժեք մետաղներ, դրանցից պատրաստված իրեր, քարեր, դեղորայք, դեղորայքի հումք և այլն։ Ասեմ, որ 12-րդ հարցում էլ նույն կոնտեքստի մեջ Ղրղստանի Հանրապետությունը, բայց նրանցը 139 ապրանքի գծով է, մերը 647։ Առաջարկում եմ հավանության արժանացնել և սկսել ներպետական գործընթացները։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Այս հարցը շատ կարևոր է, որովհետև ըստ էության, ինչպես ասվեց, 600 ապրանքների գծով արտոնյալ ռեժիմը պահպանվում է, երկարացվում է ևս 1 տարի, և դա ըստ էության շուրջ $30 միլիոն խնայողություն է Հայաստանի, առնվազն $30 միլիոն խնայողություն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, և մենք հույս ունենք, որ այդ խնայված միջոցները ճիշտ կօգտագործվեն մեր տնտեսության հետագա զարգացմանը նպաստելու իմաստով։ Խնդրեմ, հարցեր։ Հա, բայց դեռ ընթացակարգերը պետք է անցնեն, ուժի մեջ մտնելու, իսկ հունվարի 1-ից է ուժի մեջ մտնելու, թե… Վարչապետ, մենք իրավունք ունենք ըստ բովանդակության և ըստ ձեր պայմանավորվածության երկրի ղեկավարների հետ սա կիրառել հունվարի 1-ից, այսինքն հետին թվով, բայց դրա հետ կապված մենք մի հատ հավելյալ քննարկում պետք է անենք, որովհետև դա նաև տեխնիկական պրոբլեմ է։ Բայց ամեն դեպքում խնդրանքս, որպեսզի լիազոր պաշտոնյաները այս պրոցեսը արագ կազմակերպեն և օր շուտ ուղարկեն ազգային ժողով, ամեն դեպքում մեզ պետք է շուտ վավերացնել սա։ Շատ լավ, իհարկե պետք է արագ անել, որպեսզի հնարավորինս արագ ուժի մեջ մտնի։ Հարցեր այլ, արձանագրենք, սակայն շատ կարևոր մի արձանագրում է, որ ես հետաձգում եմ, ավտոմեքենաներին չի վերաբերվում, սա շատ կարևոր արձանագրում է, որպեսզի նաև մեր հանրությունը տեղյակ լինի, և ևս նախկինում 900 ապրանք էր, հիմա ապրանքների ցանկը որոշակի օրենք կրճատվել է, և սա արձանագրենք։ Ամեն ինչը, ամեն ինչին բացի մեքենաներից հավելվածներով համաձայնություն ձեռք ենք բերել։ Բոլոր մնացածները, բացի մեքենաներից մնացած ամեն ինչ, 930-ի ու 647 կոդերի տարբերությունը միայն տրանսպորտային միջոցներն են օգտագործված, այսինքն մնացած բոլոր ապրանքների վրա տարածվում է։ Շատ լավ, շատ ավելի լավ։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։